trebuie să fac să vrem și nu vă rășeți, că eu ești să vă rășeți. Mă atunci vreau să vedeți ca să vă și vedea de pe care ai să ia unii asache, e în jur ne trebuie unii perzori. Perzoriți ce asați, mehbila de unii, vorbea avatar մեր տախտիկները ռոբել են եւ ամենտեղ մենք գիտենք որ ավազի մեջ ամենտեղ ոսկորներ են գտնվել։ Հիմա մոտ 20 օր առաջ մենք արդեն մի քանի տոպակներ ընդգծեցին դերձոր, որպեսզի մասնակցեն դերձորի ավարտին։ Այդ ճոկատների մեջ կան հայերը, կա ասուրիները, սուրյաները, ուրեմն ասեմ, բոլորը միասին կացին, որպեսի աշխարհի մարդկանց տան, որ այսօր մենք պատրաստ ենք, ամեն ինչով պատրաստ ենք, մեր դերձորը, որպես հոգևոր Հայաստանի մասն ազատակենք Դաեշից։ Այստեղ շատ կարևոր է եւ անունք այդ տղաները, որ մասնակցեն այդ կողմը, հատուկ պատրաստությունը ստացել են մեր ակադեմիայի միջոցով, մեր ակադեմիայի։ Ափսոս, անշուշտ, մենք ուզենք, որ ավելի հայությունը ներդրել է։ Գոնե եթե հայությունը մեզ հետ ներդրել չլա այսօր դերձորի ազատագրելու, գոնե հայությունը օգնել մեզի, որպեսի դերձորը Կոսովոյում ճիշտ իրականացվի, ճիշտ ստացվի, և մենք վերականգնենք մեր հոգևոր Հայաստանի առաջին մասը։ Երբ կխոսենք հոգևոր Հայաստանի մասին, ճիշտ է, որ մասնավորապես կխոսենք արևմտյան Հայաստանի մասին։ Արևմտյան Հայաստանի ամբողջ ազատագրման աշխատանքը կսկսի դերձորի հետ։ Չի կրնա, ուրիշ ձևով կրնա, այդպես է, և անում, որ կիչմը կմտածեն, կիչմը գիտեն, կիչմը իրենց հոգին, հայ հոգի հոգ կավրեն, անում լավ գիտեն և լավ հասկնան իր այսօրվան տեսածը։
da je so. يا فندم يا مولانا اشتري اشتري لك هربتوا مثل الكلاب في يوم معركة الأم الثالث أم عبود. بس الابن الزنوي لا كاميرا يا كاميرا والله قتالا ايسر ان تسقط فيه الرؤوس وتطيح الايدي فتركه الحر واخذ يدنو من الحسن السلام قول يا ابو عمير من الميال في طياره تانية لك وين ما هي زادها بتروح هيك وبترجع هلا يمكن ترجع على الزاويه